Սուրեն, ողջույն հարգելի հեռուստադիտողներ։ Դամիդ, ինչ-որ նեղ փողոցներ ենք մտնում, հա՞։ Այո, Վարդան Աճեմյանի փողոց ենք գնում, Սուրեն, առաջվա անդր ֆեդերացիայի, գիտես այդպիսի փողոց։ Այո, իսկ դու գիտես ով է Վարդան Աճեմյան։ Հայտնի երկիշ էր։ Ստուգատես ես որոշել անցկացնել, հա՞, ի՞նչ բառ գիտես, ստուգատեսը ո՞նն է, Դավիթ, ստուգատես։ Կարլեն Ասլանյանն է մեզ այսօր սպասում, լրագրող։ Հա, ես Կարլենին շատ լավ գիտեմ, շատ ակտիվ էր բոլոր իրադարձումներին փողոցային Հայաստանում, որտեղ էին ունենում, մենք այնտեղ հանդիպում էինք իրար և ողջունում, իհարկե շատ դեպքերում ինքը ուղիղ եթեր էր հեռարձակում, շատ խիզախ տղա է Դավիթ։ Դե գնանք լուսաբանենք։ Գնացինք։ Գնացինք։ Բարև ձեզ, հայկական երկրորդ հեռուստալիք, չէին սպասում հարթում, իհարկե դուք մեզ սպասում եք Կարլեն, Հայաստանում իրավիճակ փոխվեց և կարծես թե անհնարին է անսպասելի մարդկանց լուսաբանել, բացահայտել, բռնացնել իրենց տանը, դա միայն կարողանում է այս պահին ԱԱԾ-ն, ինչ փողոց է, որտեղ են գտնվում։ Սա առաջ կոչվում էր անդր ֆեդերացիայի, հիմա անվանափոխվել է Վարդան Աճեմյան փողոցն է։ Բրավո։ Սասունցի Դավիթ կայարանի մերձակայքում է։ Այո, տարիներ առաջ այստեղ շատ մոտակայքում իրադարձումներ էին զարգանում։ Սարի թաղի իրադարձումները, այո, մոտ է այստեղ, չէ՞։ Հիմա որ գնանք մեր պատշգամբը, համարյա ահագին բան պարզորոշ երևացել է, ուղղաթիռների շրջելը։ Այնտեղ ամենաակտիվ, այսպես, հա, լրատվամիջոցներից մեկն է, անընդհատ ուղիղ եթերում։ Ոչ ենքան ուրախ դրվագներ էին մեր գործունեության։ Եվ դա կարծես թե Հայաստանում միակ դեպքերից, հա, երև եզակի դեպքերից էր, որ լրագրողներին շատ լուրջ ճնշեցին։ Եզակի, չէ, եզակի չէ, շատ դեպքերից էին։ Վերջի մի քանի տարվա ընթացքում այսպես շատ ամեն ագրեսիվ էր։ Ամենա, այո, կոշտ միջամտություններ, երբ թիրախավորված էր և անպայման ուզում էին հենց եթերը ընդհատեին, ուղիղ հեռարձակումը ընդհատեին, նաև շատ մեր գործընկերները բռնություններից էին տուժել, հատուկ միջոցների կիրառումից էին տուժել։ Այո, ճիշտ եք, ամենակոշտ միջամտություններից մեկն էր։ Փառք Աստծո, դա անցյալումը և կարծես թե ապագայում այլևս այդպիսի իրադարձումներ տեղի չեն ունենա։ Գոնե պիտի լավատես լինենք, այո։ Լրագրողների նկատմամբ բռնությունը նկատի ունեմ։ Գոնե պիտի լավատես լինենք, այո, որ այդ էջը փակված է, չթուլանանք, բայց նաև, այո, հավատանք, որ այդ էջը փակվել է։ Լավ, դե պատմեք այս տան, հա, պատմությունը։ Այս փողոցի վրա եք մեծացել, մանկություն այստեղ եք անցկացել։ Մենք այստեղ եկել ենք, համարյա մի 20 տարի շուտով կլինի, մենք գնել ենք այս տունը և հետո արդեն փոփոխեցինք, վերանորոգեցինք և այլն, ինքը էլ սեփական տունը։ Դրանից առաջ էլի մոտակայքում ենք ապրել, ընդհանրապես հանգիստ է, լավ թաղամաս է, սիրում ենք։ Մայրս երկար տարիներ էստեղ Էրեբունիում Իսահակյանի գրադարանի մասնաճյուղում է աշխատում, իրեն էլ էլի շատ հարմար է։ Կա, ով է գնում գրադարան։ Կան, պատկերացրեք, կան գնացողներ, կան, բայց խնդիրը ավելի շատ, որ թարմ գրականություն շատ չունեն, հա, երևի թե դա է ավելի։ Լավ, անցնենք ներս, կարելի։ Համեցեք։ Մայրս այդ հարցից կնեղանար, ճիշտն ասած, ճիշտ ասած։ Ինչու պիտի նեղանա։ Չէ, որովհետև կարծես գործի նվիրյալները, ինտերնետը կարծես այնուամենայնիվ իր սև գործը ինքը երևի այդ հարցում ենթադրեց կտեսնել, որ հակելու են գրադարանները եւ այլն։ Չէ, հակառակը պետք է գրադարանները բացել, միգուցե ֆորմատն է պետք փոխել գրադարանի։ Ավելի թարմացնել կենտրոնական մասնաճյուղը, կարծեմ թե
արդեն արել է այդ քայլերը, ես էլ վաղուց չեմ ապել ճիշտ։ Սրճարան, հանգստի վայր և գրադարան, հա, երևի այդ ֆորմատով շատ ավելի ակտիվ կարծիքով։ Մի գրախանութ արդեն բացվեց, ոչ գրադարան, գրախանութ և իրոք լավ։ Այո, Աբովյան փողոցի վրա բացվեց և լավ աշխատում է։ Ձեր մեքենան է։ Մեքենան իմն է։ Մեքենան իմն է, ընկողում էլ բակն է, կարող ենք առաջ գնանք բակ, հա, տեսնենք ինչ բակ ունենք։ Փոքր է, ճիշտ ասած, ունեինք սառերը նոր ենք դրել, երկուսն էլ, այստեղ երկու բալենի ունեինք, բայց լավ չէինք խնամել, լավ վիճակում չէին էլ արդեն հնարավոր չէր վերականգնել, ավելի շատ մեզ խանգարում էր։ Հիմա փորձել ենք փոփոխել, այս մասերն էլ կանաչը թարմացրել ենք, ամառը շատ լավ է, շատ հաճելի է, սեղանաթորել։ Իսկ այս Փարիզը ձեր ազատությունը չի սահմանափակում։ Չէ, որովհետև այն կողմում հենց պատին կպած ավտոտնակ է, հակառակը փորձել ենք գոնե ինչ-որ էսթետիկ տեսքի բերել։ Հասկանալի է, թե չէ, այսպես ես գիտեմ, դուք ազատություն սիրող մարդ եք, ինչու գնացի լրագրություն։ Ինչու գնացի լրագրություն։ Ավարտել եք համալսարանը կարծես։ Այո, այո։ Սուրեն ջան, պատահական բան գրեթե չի եղել մասնագիտության ընտրության հարցում։ Ես դպրոցական տարիքից շատ հետաքրքրված եմ եղել լուրերով, լրագրությամբ, հեռուստացի ես առավոտյան ունակ թերթ եմ գնել դեռ երբ դպրոցական էի, կամ ասենք եթե 10-ից փախել եմ, գնացել եմ ընդդիմադիրների հանրահավաքներն եմ լսել եւ այլն, այսինքն շատ հետաքրքրված եմ եղել ինֆորմացիայով, լրատվությամբ։ Կլյաուզնիկների, բանսարկուների մասնագիտությունը հիմա էլ կա այդ ընկալումը, այնքան էլ լավ չի իհարկե։ Բայց ես կարծում եմ ժամանակի հետ մեր մասնագիտության նկատմամբ թարգանքը, որը ամբողջ աշխարհում կա, հա, եւ երկրորդ խնդիրն էլ կա, որ արական սեռի լրագրողներն են շատ քիչ, բայց դա էլ աստիճանաբար ի դեպ փոխվում է համամասնությունը, եթե օրինակ ժուռնալիստիկայի ֆակուլտետում այն ժամանակ 100-ից 5-ն էին տղա, հիմա գոնե 10-15-ը տղա են իրենց ընտրությամբ եկած։ Իմ ընտրությանը վերադառնալով, այդպես արդեն որոշել էի, որ գնալու եմ լրագրության ֆակուլտետ, եթե կհիշեք, կարող էր ինչ-որ տարբեր ֆակուլտետներ նշել, որ քիչ միավոր հավաքես, սա չընդունվես, մյուսը ընդունվես եւ այլն։ Չեմ էլ նշել ուրիշ ֆակուլտետ, կամ կդառնամ լրագրող, կամ չեմ դառնա, հա, այդպես, սիրով եւ չեմ փոշմանել։ Բայց վտանգավոր մասնագիտությունն է, չէ՞։ Վտանգավոր մասնագիտությունը, բայց հետաքրքրությունը հենց այդ նաեւ վտանգավոր լինելու մեջ, հա։ Ահա։ Լավ, գնանք ներս։ Համեցեք։ Շնորհակալություն, որ բացահայտեցիք ձեր բակը։ Բանակին, ովքեր են ապրում այս տանը։ Այս տանը ապրում եմ ծնողներիս հետ, բայց քույրիկս էլ մոտ է ապրում, իրենց ընտանիքն էլ, և կարելի ասել, որ համարյա ամեն օր տեսնում ենք միմյանց, երեխաները 10-ից հետո հաճախ գալիս են, շաբաթ-կիրակի էլ հաճախ, հիմա մեկն էլ համեցեք էստեղ, արդեն շաբաթ առավոտյան եկել է կամ ուրբաթ է գալիս։ Բայց ձեզ հետ չի շփվում, միշտ հրավսի մեջ է փաստորեն։ Դե ինչպես սերնդի բոլոր երեխաները։ Չէ, շփվում է, հետո այս հարցում մեր հետաքրությունները համընկնում են, միասին ենք նայում, միասին ենք ուսումնասիրում YouTube-ը։ Խաղում թե նայում։ Խաղում էլ, նայում էլ, այնպես որ այս հարցում համախոհներ ենք։ Կարլեն, իսկ ինչու՞ չեք ամուսնանում։ Միգուցե անկորեկտ հարց է, ոչ կորեկտ հարց է, բայց այն ամենայնիվ։ Ես իմ պատկերացմամբ ինձ թվում է դուք ընտանիք ունեք, երեխաներ։ Երևի չեմ շտապել, բայց հիմա տեսնենք։ Ճուշանանք։ Ճուշանանք, հա, այս հաղորդումը նայած ինչ լույսի ներքո ինձ կներկայացնի, գուցե դրանից հետո հա, այդպես է։ Մի բան ստացվի, հա։ Ուշադրության կենտրոնում չեք, կա կանանց ակնարկում, ակնարկում եմ, որ սուր հարցեր չտաք։ Աղջիկների կանանց կողմից ուշադրության կենտրոնում չեք։ Լրագրողները միշտ են կանանց սուր աղջիկների կողմից ուշադրության կենտրոնում, որտեղ ասացի արդեն քիչ են տղա լրագրողները, այնպես որ չէ, նման խնդիր չկա, երևի չեմ շտապել ուղակի։ Ձեր փորձը ի՞նչ է հուշում, արժե շտապել։ Ես կարծում եմ արժե, որովհետև այնուամենայնիվ ընտանիքը լավ բան։ Լավ բանն է եւ նաեւ զավակների առումով հատկապես։ Այո, եւ կիրթ մարդիկ պետք է շատ երեխաներ ունենան, որպեսզի վաղը ունենանք ուրիշ Հայաստան։ Շատ զգում եմ արդեն հատկապես զավակների առումով այդ էներգիայի փոխանակության կարիքը, լավ է, որ իհարկե կան եւ ծնողներս էլ այդ տատիկ-պապիկի դերում են արդեն, բայց իհարկե այդ հանրային ճնշման պարսավանքի ինստիտուտը ամբողջությամբ աշխատում է մեր տանը, կենացների, մաղթանքների տեսքով նույնպես։ Ինչ ես նայում։
Ազատություն ռադիոկա։ Ազատության լրատվություն։ Չէ, ազատություն չի հայերի հագուստի հետ։ Ինչով է պայմանավորված, որ այ հեղափոխական օրերին եւ ոչ միայն, երբ որ Հայաստանում ինչ որ իրադարձություններ են զարգանում ակտիվ, ամենաշատը դիտվում է, եթե չեմ սխալվում, ազատություն, ազատության այսպես նյութերը եւ ուղիղ եթերները։ Հիմա այս իրավիճակի փոփոխությունից հետո, երբ այլ խաղացողներ են մտել մրցակցության մեջ, նկատի ունեմ հատկապես մեծ լսարան ունեցող հերոստատիկ։ Այդ երկու մանկը Հայաստանում, որ ամենաշատն են, կներեք, որ ընդհատում եմ, հերոստատի դիտողը կամ օնլայն այսպես համացանցով դիտողը, դա Գագիկ Շամշյանի նյութերն են եւ այդպես ուղիղ եթերները, հա, ազատության։ Ճիշտ եմ։ Որպես հա լրատվական product երևի թե հա կար նման տենդենց, հիմա պիտի որ փոխվի, եղել է այդպես միշտ այլ ընտրանքի բացակայության պատճառով, եւ նաեւ այս տարիների ընթացքում հավատարիմ լսարան, որը մեզ վստահում է, անաչառություն կա, դա է պատճառը։ Դրա հաշվին, առաջին հերթին դրա հաշվին, անաչառության հաշվին, որ լսարանը տեսել է, որ մենք մեր հետևում կանգնած չէ որևէ քաղաքական ուժ եւ ինչ որ իրավիճակի փոփոխությամբ կարող է այլևս ազատությունը իրեն հետաքրքիր չլինել, վստահելի չլինել իր համար, այս առումով մեր լսարանը կայուն է եւ անընդհատ մեծանում է, բայց ելի եմ ասում, ես շատ լավատես եմ, որ հիմա այդ փոփոխությունը կլինի եւ մրցակցությունը կմեծանա, դա արդեն նկատելի է միջայլ։ Այդպես է իսկապես։ Կարծում եմ, որ այո, այն շունչը, որ եկել է, այն ազատությունը, որ ստացել են լրատվամիջոցները, պիտի որ գոնե մրցակցությանը դիմանալու համար իրենք մտնեն այդ դաշտ։ Ահա, իսկ այսօր հա մյուս, հա, այսպես օնլայն եւ ոչ օնլայն հերոստանգերությունները եւ կայքերը, այսպես հա անընդհատ հանրապետության առաջի դեմքերը մեկնաբանում են, որ նրանք շարունակում են ծառայել իրենց հին տերերին եւ այլն, ինչպես կմեկնաբանեք այս երևույթը։ Իհարկե կա այդ խնդիրը, իսկապես կա, որովհետեւ տրվեց այդ ազատությունը, բայց միանգամից էլի այդ ջուրը պխտորվեց, որովհետեւ հին խաղացողներ կան, նոր հետաքրքրություններ կան քաղաքական դաշտում եւ ամենակարևոր խնդիրը չի լուծվել լրատվամիջոցների ֆինանսական անկախությունը, այսինքն չի կարող այսօր որևէ լրատվամիջոց ինքնաֆինանսավորմամբ գովազդի հաշվին իր product-ը վաճառելով բահել, կոնե ծախսը փակել, լավագույն դեպքում գուցե սիտքոմերի, սերիալների միջոցով, այն էլի կասկածում եմ, որ նույնիսկ դա այդքան փող կբերի, որ հնարավոր կլինի պահել լրատվամիջոցը, այլ չասած լրատվական ալիք լրատվությամբ այդ դեմքով հեռուստաընկերություն դժվար թե։ Կարլեն արդեն տարիներ շարունակ այս ոլորտում է, ինչպես լուծել այդ հարցը։ Ինչպես լուծել այդ հարցը, էլի շուկայի զարգացմամբ, մրցակցության ապահովմամբ, այս ազատությունը դրան օգնելու է, նպաստելու է, եթե լրատվամիջոցները որոշեն չկատարել քաղաքական, չլինել քաղաքական դերակատար, չկատարել քաղաքական պատվեր, այլ զբաղվել լրատվությամբ, ժամանակի հետ կարծում եմ այդ հարցը կլուծվի։ Միգուցե այդ Հիպոկրատի երթման պես մի բան անեն։ Թե չի օգնի։ Դիգիտակ կան լրագրողական էթիկայի մասնագիտական վարքականոններ կան, բայց դե դրանք որպես կանոն շատ հայեցողական են, չեմ կարծում, որ Հիպոկրատի երթումը։ Մեկնաբանեք, ինչ է տեղ ունենում այստեղ, եւ ես տամ իմ հաջորդ հարցը։ Հա, սա մեր հիմնական սրահնա, ճաշասրահնա, որտեղ հերոստատություն ենք դիտում, հանգստանում ենք, եթե հյուրեր չունենք, այս փոքր հատվածում ենք։ Հիմա օրինակ հերոստատիտողը դիտում է, ասում է լավ է ապրում են լրագրողները։ Չեմ կարծում, որ ինչ-որ առանձնապես շքեղ պայմաններում եմ ապրում, բայց ընդհանրապես կա այդ վատ ընկալումը Հայաստանում, որ լրագրողներն ամբողջովին պիտի անտուն ուսոված լինեն։ Ես կարծում եմ, դա այդքան էլ մեր մասնագիտության նկատմամբ հարգալից վերաբերմունք չէ։ Կան դաշտում լրագրողներ, լավ լրագրողներ, որոնք պիտի վարձատրվեն նորմալ, որոնք իրենց մասնագիտությամբ ուրիշի ձեռքին չնայելով կարողանան արժանապատիվ ապրել։ Անաչառությունը նաև դրանից է կախված։ Միանշանակ արդեն ասացի ֆինանսական կախված։ Իսկ շատ են Հայաստանում այսպես փողով նյութեր գրողները, կամ փողով այսպես դրամի կամ ինչ-որ մի բանի դիմաց։
Եմ որ ասում եմ, ինչեվ ձերքը չբռնես, ձերքին չբռնես, չես կարող ասել, հատկապես իմ գործընկերների մասին, բայց իհարկե ենթադրում եք, որ կլինի։ Տարիներ շարունակ լինելով այդ դաշտում, հա, տեսնում ես ինչ-որ ականջներ հրապարակումների հետևում, հասկանում ես այդ հոտը որտեղից է գալիս եւ այլն, բնականաբար, հա։ Ում սրինգի ներքո են պարում։ Շատ դաժան մասնագիտություն եք ընտրել, պաստորը։ Շատ վտանգավոր նաեւ այդ իմաստով չտրվել ինչ-որ գայթակղությունների եւ բարձր լծվել այդ հոսանքը։ Հա, ես վստահ եմ, որ դուք այլ երկրների փորձ ուսումնասիրել եք եւ գիտեք, թե ինչպես արգել անաչար եւ այսպես անկախ լրատվություն։ Ինչպիսին է մյուս երկրներում։ Հետխորթային երկրներում հիմնականում պրակտիկան նույնն է, ինչ որ Հայաստանում, էլի Վրաստանում նույնպես։ Վրաստանում էլ, իհարկե Վրաստանում էլ դուք տեսեք, ասենք Իմեդի օրինակը միայն կարող եմ ելնել։ Այսինքն, եթե Իվանաշվիլին, հա, ֆինանսավորում է վստահաբար Սահակաշվիլին, առաջին հերթին իշխանությունը կորցրեց հենց դրատվամիջոցներ չվերահսկելու եւ այդ դաշտում թույլ լինելու պատճառով Իվանաշվիլի հաջողության գաղտնիքներից մեկը դա էր։ Մեր օրինակ, մեր ազատության օրինակով, որը 2-10-ից ավելի երկրներում ունի ծառայություններ, համարյա իրավիճակը նույնն է գրեթե հետխորթային բոլոր երկրներում, իսկ եթե դուք գիտեք այն երկրներում, որտեղ ժողովրդավարական ինստիտուտները, խոսքի մամուլի ազատությունը արդեն կայացել է, ողնաշարը ուղղվել է, ազատությունը այդտեղ էլ անելիք չունի, օրինակ մեր Բալթյան երկրներում փակվել են այդ ծառայությունները, գնացել են արդեն, այո։ Կարիք չկա այլևս։ Վրաստանում, Ադրբեջանում, Վրաստանում կա, Վրաստանում եւ Ուկրաինայում կլինի, հա։ Կան։ Ադրբեջանում տեղական բյուրոն փակվել է, ուղղակի բռնաճնշումների է ենթարկվել, եւ ծառայությունը կամ լրագրողները ուղղակի տեղից ինչ-որ թղթակցություններով հիմնականում անանուն կամ մեր կենտրոնականում Պրահայում այդպես են աշխատում։ Վրաստանում դաշտը ավելի բաց է եւ սուտ կլինի, ասեմ, որ Վրաստանում։ Ինչալոց ես ոչ մի կերպ չեմ հասկանում, հա, մեր ընկերը, ով իմ եւ Դավիթի հետ միասին ծառայել է Զինուժում, Գևորգ Ստամբոլցյանը, անընդհատ Պրագայում է։ Հա։ Ասենք, ինչու՞։ Կարող է, չէ, այստեղ էլ գտնվել եւ նույն լուրերը հաղորդել։ Այնտեղից է հաղորդում։ Պատճառը ո՞րն է, կբացատրեք։ Տեսեք, նախ սա միջազգային լրատվամիջոց է, Պրահայում մեր կենտրոնակայանն է, որտեղ բոլոր ծառայությունները ունեն իրենց ներկայացուցիչները եւ բայց կարող է Վանաձորում լինել, չէ՞, օրինակ։ Կարող է իհարկե, բայց եթե ուշադիր եք եղել, Գևորգը հիմնականում միջազգային լրահոսին եւ այնտեղի աշխատողները ոչ միայն միջազգային, նաեւ Երևանի տեղական լուրերը էլ է հաղորդում։ Ասեմ ձեզ, ժամանակին դա նաեւ իհարկե արվել է որոշակի անկախություն, նաեւ անվտանգություն ապահովելու համար, հենց ադրբեջանական ծառայության օրինակը ձեզ կարող եմ ելնել, որ մի գիշերվա մեջ ուղակի ուժայինները մտան եւ Բաքու, հա, ջարդուխուրտ արեցին ամբողջ ծառայությունը եւ համակարգիչներ էին տարեպլում բելամ, վերջացավ ամեն ինչ, համ իմաստն էլ հիմա էլի Պրահայում է աշխատում։ Ժամանակին եղել է այդ խնդիրը, ենթադրաբար նաև այդ պատճառով են որոշել ծառայությունները տեղական այդպես մի քանի հոգի պահել։ Կարլին, ինչու են ձեզ ֆինանսավորում։ Ինչու են ֆինանսավորում, շատ երկար պատմություն է։ Կարդ։ Ընդհանուր առմամբ տեսեք, ինչու օրինակ Միացյալ Նահանգներին հետարք, ինչու է հետարքի, որպեսզի Հայաստանում այսպես անկախ լրատվամիջոց լինի։ Ոչ միայն Հայաստանում, Միացյալ Նահանգներն հետաքրքիր ամբողջ աշխարհում ունենալ անկախ լրատվություն, ժողովրդավարական արժեքների ամրապնդումը ամբողջ աշխարհում, տարածաշրջաններում կայունությունը, եւ այս իմաստով հիմա օրինակ կարող եք ասել Եվրամիությունը ինչու է ֆինանսավորում Հայաստանում ինչ-ինչ տնտեսական ծրագրեր, ճանապարհների շինարարություն եւ այլն, նույնիսկ կոնտեքստով էլ նաեւ ազատությունն է։ Չէ, դա ճանապարհի ֆինանսավորումը իր մեջ ներառում է, որ մենք այդ գումարը տոկոսով վերադարձնենք։ Ոչ միայն, կան նաև գրանտային, միայն տոկոսով չեն։ Հա, իհարկե։ Ինչ լավ է, որ կա այդպես բան։ Մինչև հաջորդ հարցին անցնելը, հիշեցնեմ մեր ռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց մեկ շաբաթ անց, այցելելով chainspasum.am կայքը։ Եվ ոչ միայն Facebook-ի էջում հողումը պոստանում։ Շատ լավ։ Այդ կդնեք եւ խոսեցին կայքերից։ Իսկ դիտումներով անաչառություն ապահովել չի կարելի, ասենք դիտում են եւ դուք գումար եք ստանում դրանից։ Կոնկրետ մեր լրատվամիջոցի օրինակ։ Ընդհանուր։
իհարկե հնարավոր է, նաև օրինակ YouTube-ի միջոցով փող աշխատել, իհարկե հնարավոր է, մեր դեպքում չէ, որովհետև ազատությունը չունի այդ խնդիրը փող աշխատելու, գովաստ վաճառելու, եկամուտ ստանալու, ավելին դա մեզ արգելված է, բայց իհարկե դա դա է դասական ճանապարհը, դա է։ Իսկ դուք վարձատրվում եք Միացյալ Նահանգներին հատուկ աշխատավարձերով եւ այդ քաղաքականությամբ, թե Հայաստանին հատուկ եւ Հայաստանի շուկայի աշխատավարձերին մոտ։ Երևի թե ավելի շուտ Հայաստանի շուկային մոտ, որտեղ գնային քաղաքականություն աշխատավարձային այդ երկու տասնյակից ավելի երկրներում շատ տարբեր է։ Կդժվարանամ ասել, քանի որ չեմ տիրապետում այդ տեղեկությանը, բայց ոչ շուտ աստղաբաշխական աշխատավարձեր չենք ստանում։ Ափսոս։ Ափսոս։ Ովքեր են լինում ձեր հյուրերը, ով է գալիս ձեր տուն։ Սուտ կլինի, որ ասեմ, շատ մարդաշատ է լինում մեր տունը, ասեցի հիմնականում քույրիկիս ընտանիքն է, որովհետև ես էլ ծնողներս էլ օրվա մեծ մասը տանը չենք լինում, աշխատանքի ենք լինում, բայց մեծ գերդաստան տոհմածառել չունենք։ Ընկերներ, երբեմն ընկերներ են էլ, էլի, եթե ավելի անկեղծ լինեմ, հիմնականում դրսում ենք հանդիպում, այդ շփումը դրսում է լինում։ Չեմ էլ հիշի երևի վերջին անգամ մեծ այդպես հավաք տանը երբ է տեղ ունեցել, ինչի չի նշանակում իհարկե, որ։ Բայց վստահեմ ձեր տանը լարվածում է տեղի ունենում, երբ որ դուք ուղիղ եթերում եք եւ վտանգավոր ամենա այսպես տակ թեժ վայրում եք գտնվում։ Երևի դա էլ չէ, որովհետեւ այս նոր չեմ ես ոլորտում այդ քայլարշավը, բարի բուն եւ փողաբերական իմաստով արդեն 10-15 տարի ձգվում է եւ իմ հարազատները, ծնողները սովորել են արդեն դրան, իրենք նույնիսկ գիտեն, որ չպիտի այդպիսի իրավիճակներում ինձ զանգահարեն, անհանգստացնեն, հարցնեն, ո՞նց ես, ինչ ես, չէ։ Մի անգամ մեր թղթակիցը հաղորդել էր, որ մեր նկարող խմբի վրա հարցակում է տեղի ունեցել, այդ դեպքը հիշեցի, որ հայրս վեր էր կացել, գնացել էր գրասենյակ իմանալու, ինչի՞ ինչ ես եկել, այդքան էլ ավարտվեց։ Դե չէ, իրենք գիտեն, որ դա իմ աշխատանքի բնույթն է։ Իսկ ովքեր են այդպես հարցակումներ իրականացնում, մեծ ամասամբ թաղի այսպես հեղինակությունները կամ այսպես ասենք, հա, ճակերտավոր հեղինակություն։ Դե հիմնական գործիքակազմը էտա է եղել լրագրողներին ճնշելու, բռնություններ գործադրելու, ես այդ էլի նույն Սարի թաղի օրինակը կարող եմ ելնել, որ հա Սարի թաղը կարծես թե այսպես շատ վերևներից ուղերձո, այո, բայց իրականացնողները ոստիկանությունը հատուկ միջոցներ էր կիրառում, բայց մարդիկ էին, որոնք միանման մահակներ ձեռքներին, այսինքն չէին կարող ասել, դե չէինք ուզում ձեզ նայել, ասենք սեփական տանից այդ մահակը վերցրեցինք, դուրս եկանք անջատելու ձեր, եթե պարզեր, որ դա կազմակերպված ինչ-որ բաներ, ուղղորդվել է մի խոսքով ամենը։ Այո, նշանակ իհարկե, հա։ Իսկ պատժվեցին մարդիկ։ Ցավոք չէ, էլեկտրիկ Երևանի գործով նույնիսկ կասեցվեց վարույթը, շատ զարմանալի տարօրինակ ձևով, որտեվ։ Բայց նաև ձեզնից է կախված, չէ՞, որ այդ գործընթացը ջրի երեսին մնա եւ անընդհատ։ Դե, ինչ մեզնից հասնում է, անընդհատ լուսաբանել, հետևողական արել ենք, բայց թե ինչի՞ չբացահայտվեց, Սարի թաղի գործով մի երկու դեպք բացահայտվեց, բայց էլի շատ խորհրդանշական պատժաչափերով ուղղակի ցույց տվեցին, որ քաղաքական կամք կա, իբրև թե պատժում ենք, սա է եղել։ Շարունակենք, Կարլեն։ Համեցեք։ Դե ինչ եք անում դուք խանոցում, բացի սպառելուց, այնինչ պատրաստվում եք, կարողանում եք պատրաստել։ Բացառապես սպառողի դերում եմ, սեր չունեմ, հետաքրքրված չեմ։ Անկանոն սնվող մարդ։ Ահա, դե իսկական լրագրողի մենյու, եւ նաեւ գիտեք, լրագրողները հայտնի են նրանով, որ շատ արագ են սնվում, բոլոր այդ արտակարգ իրավիճակներում իրենք պիտի արագ կարողանան այդ սննդի հարցը լուծել, բայց սուրճ կարող եմ պատրաստել, եթե ուզենաք հաղորդման վերջում ձեզ համար սուրճ կպատրաստեմ, այդ միակ բանը, որին խոհանոցում պիտանի եմ։ Կարծես սերուն եք հավաքելու այն երկրներում, որտեղ գտնվում եք, թե սխալվում եք։ Ճիշտն ասած չէ, այդքան հավաքելու սեր չունեմ, հիմնականում այստեղ նվերներ են, թեև այստեղ ինչ տեսնում եք եղել է մի քանիսը, որ այդպես ինձ համար կարող են խորհրդանշական լինել, որ հատուկ բերել եմ, թե մեծ մասը նվեր։ Օրինակ սա հռոմի իսպանական աստիճաններն են ձեռքի աշխատանք, լավտեղ երիտասարդություն վայելելու, էլ ինչ կարող եմ հատուկ առանձնացնել, Կոպենհագենի
ջրահարցը ինչու եմ սա բերել, որովհետև գնացինք հասանք Սկանդինավիա, որ տեսնեինք այս հայտնի քանդակը, ինքը շրջագայում էր ինչ-որ ցուցադրության էին տալը։ Ջրահարցի ստիպած սա պիտի դատի տանք։ Հա, պիտի դատի տանք։ Սա կարող եմ ասել Լիսաբոնից ֆադո, սիրում եմ այս երաշտական այդ ժանրը, մեքենայում էլ հաճախ լսում եմ այդ թանգարանից եմ վերցրել մնացած։ Պորտուգալիայում ինչ էի կանում։ Ճամփորդել, ուղղակի ճամփորդել էս Լասկալայից եմ բերել Այդայի շապիկն է։ Գործնական լինում են ուղևորություններ այս կամ այն երկիր։ Գործնական լինում են, իհարկե գործողումներ լինում են լուսաբանելու ինչ որ կագատնաժողովներ, ինչ որ նիստեր կամ երկրի ղեկավարի այցեր, օրինակ վերջերս շատ հետաքրքիր էր Վիեննայում լուսաբանում էի Նիկոլ Փաշինյանի եւ Վիլհամ Ալիևի բանակցությունները Ղարաբաղյան հարցով, բայց զուտ ճամփորդելու իմաստով ես չեմ դրանք չեմ համարում ըստ ինչ որ քաղաք երկիր տեսնելու հնարավորություն։ Ես գործի մարդ եմ, օթանավից իջնում եմ, գնում եմ, սկսում եմ աշխատել եւ ոչ միջեւ չեմ օգտագործում այդ հնարավորությունը։ Համար առաջին օթանավով եք թռնում, հա, Վիեննա։ Եղել է, այո, նաեւ որ համար Վիեննա, այո, համար առաջին օթանավով եմ գնացել։ Իսկ այդ ընթացքում շփվում եք ղեկավարության հետ, ասենք թե այսպես նրանք առանձին իրենց վայրում, դուք առանձին օթանավի վերջնամասում։ Հիմնականում առանձին, օրինակ մենք ես տպագիր մամուլից իմացա թերթից, որ օթանավում վարչապետի Տիկնոջ Տարեդարձն էին նշել, այնտեղ տովթեր եղել, մոմեր էին փչել։ Դուք չեք իմացել։ Հետո ինձ զանգում հարցնում են, ասում են՝ ծնունդ է կարել, հա, ինքնաթիռի մեջ, ասում եմ՝ ճիշտ ասած չէ, որովհետև երևի օթանավի անձնակազմն էր կազմակերպել Աննա Հակոբյանի համար, բայց իհարկե կարճփումներ լինում են, հատկապես բանակցություններից հետո մենք լրագրողներով որոշ մանրամասներ փորձեցինք հետաքրքրվել վարչապետից, գոնե այն իմաստով տրամադրությունը ոնց է, գոհ է արդյունքներից, կա լավ բան սպասելու թե ոչ։ Շատ-շատ եմ կարևորում Ղարաբաղյան հարցում շարժը, գոնե այս հնարավորությունը երկրի երկում փոփոխությունների օգտագործել, հատկապես չասեմ վերջնական խաղաղության հասնելու, բայց գոնե տրամադրությունների, հա, գոնե տրամադրությունների փոփոխության, եթե ուշադիր եք, շեշտը դրվել էր բանակցություններում մարդասիրական ծրագրեր իրականացնելուն, ինչը շատ կարևոր է երկու ժողովուրդներին ինչ որ մի ձև վերջը-վերջո պիտի լուծվի այդ հարցը։ Առանց դրա ցավոք սրտի զարգացում չի լինի։ Զարգացում մինչև մենք մեր հարևանների հետ համերաշխ չապրենք, մինչև սահմանները չբացվեն։ Էլիս Սահակաշվիլին գալով հիշում եք, ինքը ինչ լավ համեմատություն էր արել, որ ասում էր հարավային Կովկասը կարող է դառնալ տարածաշրջանի Սկանդինավիան, որտեղ ժողովուրդները առանց սահմանների հաշտ ու խաղաղ կարող են ապրել, եւ իսկապես այդ ուժեղ տարածաշրջանը ինչքան կարող էր արագ զարգանալ հարևանության հաշվին։ Տրամադրությունների փոխելու մասն են խոսում, այստեղ այսպիսի բան եմ տեսնում, եւ Հայաստանում վերջերս շատ են քննարկում, հա։ Այդ էլ եմ նվեր, լեգալայզը ձեր կարծիքը եւ ձեր լրատվամիջոցի կարծիքը արդյոք։ Մեր լրատվամիջոցը սրա մասին կամ որևէ բանի մասին կարծիք որպես կանոն չի հայտնում, այլ այլոց կարծիք։ Չէ, օրինականացումը Հայաստանում չէ, քննարկում են հիմա։ Հա, բայց օրենսդրական այդպիսի նախաձեռնություն չկա։ Գիտեք, մասնագետներն ասում են, որ վերահսկողությամբ, խիստ վերահսկողությամբ եւ չափաբաժնով այն չի կարող վտանգել առողջությունը, եւ համենայն դեպս նույն օրինակ Նիդերլանդներում, Ամստերդամում, որտեղ կա այդ խիստ վերահսկողությունը եւ հատուկ կոֆեշոփերում դրանք վաճառվում են, կարծես թե ինչ-որ ողբերգական աղետալի բան տեղի չի ունեցել, բայց մեր հանրության համար վտանգավոր է։ Դեռ վաղ է անգամ քննարկել։ Այո, վտանգավոր է, բայց մեր հասարակության համար վտանգավոր չէ գալ թատրոն, հակառակը տրամադրությունը բարձրացնելու համար իսկապես պետք է գնալ թատրոն։ Ես ձեզ հրավիրում եմ մայիսի 19-ին դրամատիկական թատրոն դիտելու Սև դառը շոկոլադ ներկայացումը։ Գլխավոր դերերում Արամոն եւ Լուիզա Ղամբարյանն են, պիեսի հեղինակը Հեմա Պետրոսյանն է։ Սիրով սպասում եմ ձեզ դրամատիկական թատրոնում։ Ես պիտի ասեմ, որ եթե կարողանամ, կթվեմ ձեր բոլոր ներկայացումները դիտել եմ, եթե ճիշտ եմ հիշում, սկսած ուսանող է, եթե չեմ սխալվում, Թենեսի Ուիլյամսեիք դեմ բարձրացրել, այո, դրանից հետո էլ փորձարարական ինչ-որ բաներ հիշում եմ, մի խոսքով ծանոթացում եմ։ Գնանք առաջ։ Համեցեք։ Այս ճամփորդությունները շարունակելով, պիտի ասեմ, որ շատ մեծ նշանակություն եմ տալիս ընդհանրապես
Երևանից դուրս գալու։ Երևանից դուրս գալուն, աշխարհը տեսնելուն, ճանաչելուն։ Հիմա անընդհատ հետևողական լուսաբանում ենք Եվրամիության հետ վիզաների ազատականացման հնարավորությունը։ Ես կարծում եմ, որ դա մեծ դուռ է բացելու Հայաստանի համար։ Գալու է այդ օրը, բայց ասում են, որ հա, այս տարի գուցե նույնիսկ արդեն պաշտոնական բանակցությունները սկսվեն մեր ժողովուրդը։ Իսկ վտանգավոր չէ, հանկարծ դռներ բացեցին եւ Հայաստանից այսպես գնացին ու գնացին։ Չէ, դե սահմանափակումներ կան, 3 ամսով առավելագույնը կարող է։ Չէ, դա հասկանալի է, բայց գիտեք, հայրը հենց ոտները դնում են այնտեղ, վերջ վերադարձ չկա։ Կան վերահսկման մեխանիզմներ կան։ Ծնողներն են։ Ծնողներս են, սրանք էլ քրոջս բալիկներն են։ Ահա։ Սել էլի մենք ենք Ջերմուկում։ Հայաստանում են շատ ենք սիրում ճամփորդել ընտանիքով էլ։ Էլի եմ ասում, մարդկանց աշխարհը ճանաչելը իմ բնավորության աշխարհ ընկալման վրա ճամփորդությունների միջոցով շատ է օգնել։ Առաջանանք։ Այո։ Այստեղ չգիտեմ, ծնողներս ննջարանն է, եթե դա քրվածը կարող ենք ցուցադրել։ Եվ առաջանանք։ Ահա։ Գնանք երևի դեպի ձեր սենյակը։ Հա, սա լոգարանն է, այստեղ կարող եմ լուսավորել, չգիտեմ, դա նկարում եք։ Համեցեք։ Չէ, դա կարևոր չէ, բայց եթե ցույց տալու բան ունեք, նկարը։ Չէ, սովորական լոգարան է, ոչ մի արտարոց բան։ Հա, միա կարտարոց բանը, հա, երևի դա նկարը։ Հա։ Տեսանք սալիկները գնալիս, այս որոշեցինք ինչու ոչ։ Կլիմտի համբույրը, համբույրն է, այո։ Մհմ։ Եկանք, ես արդեն իմ տարածքնա, երևի լուսավոր եմ, չէ՞, էլի մեր լավիտը։ Հա, ոնց կասի։ Սա ձեր աշխատասենյակ, ննջարան, հա։ Աշխատասենյակ, ննջարան, հանգստի։ Այս ինչ որ նարցիսիզմի դրսևորում չի։ Տարիներ առաջ ընկերներս էին կեսկատակ նման մի բան սարքել Լարի Քինգի մոտիվներով։ Այս էլ ես եմ հեղափոխության օրերի իմ կերպարը, այդ ժիլետով բարձրախոս ձեռքիս քայլում եմ։ Նոր տարվան ընկերներիցս մեկը նկարի օրինակով տիկնիկ էր պատրաստել, ես ինչա։ Հա, այս էլ վերջերս մեր հեռուստատողներից մեկը մեր բոլորի հաղորդումների պատկերներով տորթեր սարքել, ամեն մեկս մեր վրա այս փոքր տուն ենք բերել։ Հասկանալ։ Մյուս բալիկն է։ Այդպես։ Հեղափոխության օրերը հիշեցիք, եւ ես էլ հիշեցի, որ դուք քայլում եք եւ Ռաֆի Հովանեսյանի կողքը, եւ հա կարծես այն ամեն այն բոլոր սուր օրերին եւ հատկանշական օրերին այսպես այն հերոսների հետ եք, ովքեր փորձում էին Հայաստանում ինչ-որ բան փոխել։ Ձեր մեկնաբանությունը այսօր ինչ-որ բանի մասին կարելի է խոսել, օրինակ, բայց այն ժամանակ հնարավոր չէր եւ կոռեկտ չէր։ Նույն Ռաֆի Հովանեսյանի պատմությունը հետաքրքիր է։ Նու մեր լրատվամիջոցի դեպքում այդ սահմանափակումը կոռեկտությունը իհարկե այլ հարց է, էթիկայի հարց է, բայց եթե նկատի ունեք գրաքննությունը, ի՞նչ տեղի ունեցավ։ Մարդիկ պատրաստ են ամեն ինչի, մարդիկ այսպես մեջքին կանգնած են Ռաֆի Հովանեսյանի, նա մտավ այսպես, բարև ձեզ, ինչպես եք, ձեր կինը ինչպես է, եւ գրանք մոմ վառենք։ Գիտեք, ես կարծում եմ, առեղծվածային այն ամենայնիվ մնաց պատմությունը։ Ես կարծում եմ, որ այդ հարցը ամբողջ կյանքում Ռաֆի Հովանեսյանին ուղեկցելու է, իր համար դա ճակատագրական եղավ։ Ի դեպ, այդ ժամանակ հենց իր կողքին է, երբ ինքը այն ժամանակ ոստիկանապետի հետ, այո, ծիծեռնակաբերդում այդ աղոթքը արեց, դե տասնյակ օրինակ անգամ հնարավորություն է եղել իրեն այդ հարցը տալու, ինքն ասում է, որ արյունահեղությունից է խուսափել գնալով Բախման չգնալով Բաղրամյան փողոցում։ Մոմերը որտեղից հայտնվեցին։ Մոմերը իմիջիալոց այնպես չէր, որ տեղում որոշվեց գնալ ծիծեռնակաբերդ այդ աղոթքան։ Այսինքն սցենար կար։ Ես հիշում եմ, որ նախորդ օրը, այո, ոչ թե սցենար, այլ կուսակցությունը ծրագրել էր այդ օրվա հավաքը երեկոյան ավարտել ծիծեռնակաբերդում ինչ-որ միջոցառումը, եւ դա ինչ-որ գախտնի բան չէր։ Ես կարծում եմ, ճամփաները բաժանվեցին Բաղրամյան փողոցում, եւ թույլ չտվեցին Բաղրամյանով բարձրանալ ոստիկանական պատնեշեր, մի մասը մնացին, մյուսները շարունակեցին իրենց այդ երթը դեպի ծիծեռնակաբերդ, բայց ինչ-որ մեծ գախտնիկ չի եղել, որ ուղությունը եղել է ծիծեռնակաբերդ այդ օրը։ Պարզ է։ Ձեր գրականությունը։
Գրականությունը, գիտեք, էլի իմ կյանքի ռիթմի հետ կապված Շեքսպիրի ողբերգությունները։ Լավ ընթերցող չեմ։ Շեքսպիրի ողբերգությունները ես մայրս մեկին պիտի տար հանել էր, ես դրա համար ավերևի մասում մնացել, պիտի ասեմ, իդեպ հենց վերջերս բացեցի արագ Ռոմեո Ջուլիետը Խաչիկ Դաշտենցի թարգմանությամբ մեծ հաճույքով վերընթերցել եմ, դրա համար է այստեղ հայտնվել, ասացի, որ անկանոն էր։ Այսօր արդիական է, ավելի Մակբեթը։ Մակբեթը։ Շատ Հայաստանում արդիական։ Միաժամանակ կարող եմ մի քանի բան կարդալ, տեսից դենից կամ մի էջ թերթել, նայել, դնել մի կողմ, լավ ընթերցող չեմ ես իմաստով, հիմա ես մասում ինչ տեսնում եք հիմնականում, ես Կունդերան հանել էի, որովհետև բան կար, ֆիլմի ցուցադրություն կար, էկրանավորումը այս վեպի, ինչ-որ բաներ ուզեցի նայեմ։ Անգլերեն Օթելո եք կարդում, նկատեցի։ Չեմ կարդում, ես ծնունդիս նվեր էի ստացել, ինչ-որ խորհրդանշական նվեր է, նոր է, թարմ է, դրա համար եմ այստեղ դրել էլ, ինչ կա այստեղ։ Դե Օթելլոն հիմա կարող եք չկարդալ, որովհետև խանդելու առիթ չունեք։ Գուրգեն Խանջյանի վեպն է, որը կարդացել եմ, քաղաքական բաներ կան այստեղ, օրինակ հարցազրույցից հետո, չգիտեմ, Պարուր Հայրիկյանն է իր բանտային հուշերը նվիրել, Ռաֆի Հովանիսյանն է իր գիրքը նվիրել, ինչ եմ հիմա այս պահին կարդում այստեղ, ասենք, այս գրքի շնորհանդեսին միասին էինք Սուրենջանի, թե հիշում եք, հա, տարին ունի շատ եղանակ։ Ես շատ սիրում եմ Լուսինե Հովանեսյանին և կարծես շատ Սուրեն, հա, և… Ես էլ շատ Facebook-ի էջի հետևորդներից եմ, ինքն էլ սիրով մակագրեց գիրքը, բայց Լուսինե ջան ներողություն, դեռ ազնվորեն ասեմ, չեմ կարդացել, ես ինչ է, դաշնակահարուհին է, դե դուք ռեժիսոր եք երևի։ Այո։ Ժապավեն էկրանավորումը Հանեկեի հաստատ կգնահատեք, ես էլի ճիշտ ասած ֆիլմի հետ համեմատելու համար բերել եմ, որտեղ ժամանակին Ռուսենով էի կարդացել, հիմա կոնկրետ ձեռքիս տակ սայա նվեր եմ ստացել Ստալինյան բռնաճնշումների մասին Վարլամ Շալամովի Կոլեմյան պատմությունները Լիզա Ճաղարյանի թարգմանությամբ, մեր սիրելի տիկին Լիզայի, սա էլ սկսելու կարդալ, այստեղ համակարգիչներս են, երկուսից էլ օգտվում եմ, դե բնականաբար աշխատավայրում էլ ունեմ, ես ինչ ասեմ, ինչպես բոլոր սովետական ընտանիքներում ես նրանք այսպես է տրադիցիայով մնացել է, շատ հատորներ մեկնեցին Թուրքիա, չգիտեմ ինչու, Թուրքիա ժամանակին ինչ որ վաճառվում են այս ամեն ինչը, Թուրքիայում էր վաճառվում, սրանք, ես սովորել եմ Նորվեգիայում և ինքը դե հայտնի է մունքը նորվեգացի նկարիչ է և երկու բնօրինակներն էլ տեսել եմ այստեղ, ծակցություն շատ սիրում եմ իմ կարծիքով համաշխարային կերպարվեստի պատմության մեջ լավագույն գործերից է, հատուկ բերել էի և հետաքրքիր զուգանդիպությամբ տարիներ հետո Ամստերդամում ես շրջագայում էր ես կտավը, էլի տեսա, սա ինչ է, Վան Գոգ է, չէ, սա նվեր է այստեղ, նամակ է հետևում, չխորանանք, այստեղ ինչ ունեմ, տարբեր ինչ-որ մրցանակներ, փաստաթղթեր և այլն, բեյջերը սովորաբար չեմ պահում, այս մեկը պահել եմ Շարլ Ազնավուրի հոգեհանգիստը լուսաբանելու համար անցաթուղթներ Փարիզի Լեզինվալիդ համալիրում, երևի իմ լրագրողական գործունեության ամենահիշարժան օրերից հետաքրքիր օրերից մեկը, որ շատ գեղեցիկ դրամատիկ օր էր, նաև տխուր, բայց նաև ասացի գեղեցիկ սիրուն, դրա համար պահել եմ հետաքրքիր հիշատակեր, այդպես, սա Նյու Յորքի կառուցումն է, ես եմ ընտրել լուսանկարներ, հա, տեսանք էսքիզը, պատվիրեցինք և հետո էլ էլի տարբեր ընկերներ սրանք տեսնելով, չգիտեմ, մեկը բարձր, բարձի օրը, մեկը վարակույրը ժամացույց է էլի, ընկերներս Պրահայից ուղարկեցին էլի Ազատության ջահը, կարելի է երբևէ երկրի առաջի դեմքերը փորձել են ձեզ այդ լեզու գտնել և ինչ-որ ոչ թե ուղորդել, այլ այսպես ձեր, այսպես ասեմ, հա, ձեր սիրտը շահեն, որպեսի մի փոքր այլ վերաբերմունք ունենաք։ Գիտեք… Գտնվում եք միմյանց հետ, վստահ եմ,
օթանավում, ինչ որ սեղանի շուրջ, ինչ որ ընդունելության։ Դե որպես կանոն ազատության դեպքում մի քիչ այդ տարածությունը եւ զգուշավորությունը միշտ պահպանվում է, դրա համար մեր մասով չեմ կարող ասել, բայց օրինակ նախկինում վատ պրակտիկա կար այդ յուրային լրատվամիջոցների շրջանակ ձևավորելու, հիմա այդ կարծես թե այդ կոտրվել է, դա չկա։ Ինչ մնում է լեզու գտնելուն։ Դե Նիկոլ Փաշինյանի հետ վստահ երկար ճանապարհ եք անցած։ Շատ երկար, այո, ես Նիկոլ Փաշինյանին անձամբ ճանաչում եմ, երբ դեռ նա հայկական ժամանակ օրաթերթի խմբագիրներ 2006-7-ին իմպիչմենթ դաշինքներ ձևավորել, քաղաքական գործունեություններ սկսում։ Իհարկե ես հիշում եմ, օրինակ, իր թղթակցի, հիմա այժմ պատգամավոր Հայկ Գևորքյանի ձերբակալությունը, թե եթե չեմ սխալվում, նաև կալանավորումը ակնհայտ շինծու գործով, ինչպես էր Նիկոլ Փաշինյանը։ Այսօր հարաբերությունները փոխվել են, թե նույն ընկերական, այսպես մտերիմ։ Ես կարծում եմ, որ ճիշտը հարաբերությունները փոխելն է եւ պաշտոնական դարձնելն է, եւ ի դեպ դա նաեւ ինքն էլ է այդպես, ես ինքս եմ տեսել ինքն նույնիսկ իր նախարարների, կաբինետի նախարարների հետ այդպես շփվում, եւ բնականաբար, եթե մեր նախկին գործընկերը հիմա երկրի ղեկավար է, եւ ես լրագրող եմ, ուրեմն պիտի շփվենք լրագրող, երկրի ղեկավար այդ ձևաչափով։ Այո, միանշանակ, իհարկե։ Բարձ է, ուր է տանում այն դուռը։ Այս դուռը սա պատշգամբն է մեր, էլի հատկապես ամռանը շատ լավն է, շատ։ Այո, եւ այստեղից սեղան աթորենք։ Աշտարակն է հերոստատեսյան։ Հերոստաշտարակն է երևում շատ լավ, Վազգեն Սարգսյան մարզադաշտում ինչ միջոցառում լինում է, ձայները շատ բարձ այստեղ լսվում են, այն կողմում էլ, եթե նայեք, հիմա մի քիչ մառախուղ է, Երևանի ամրոցն է։ Էլի շատ լավ երևում, գիշերը լուսավորված ավելի գեղեցիկ է։ Դե ամրանը արդեն բարձ է, դուրն էլ բաց եմ թողում, այստեղ բազմոցել ենք ունենում։ Կարլեն, դուք կարողանում եք խնդիրներ լուծել ձեր թաղամասում։ Վստահ եմ, հարևանները, երբ որ ձեզ հանդիպում են, միանգամից իրենց խնդիրները բարձրացնում են այս կամ այն հարցի շուրջ։ Եթե կարող եմ օգտակար լինել, հատկապես որպես լրագրող, այսինքն այդ մասին ռեպորտաժ անել, բարձրաձայնել, այո, այլ դեպքերում խուսափում եմ եւ հիմնականում փորձում եմ միանգամից կտրուկ մերժել, որովհետեւ դեպքերը որն են հարևանների խնդրանքը, ինձ օրինակ անընդհատ խնդրում են աղբահանություն, ջրի խնդիր, չգիտեմ, ասֆալտա պատման խնդիր։ Այո, ասացի, որպես լրագրող այդ մասին բարձրաձայնել, հա, բայց որ այս պաշտոնյային ճանաչում է, սանգենք, խնդրենք, միջնորդես եւ այլն, նման բաները իմ մտերիմներն էլ, ընկերներն էլ, ազգականներն էլ գիտեն, որ ինձ այդպիսի հարցերով չպիտի դիմեն, ես pedant ձևով, շատ կոշտ ձևով չեմ ընդունում դա եւ չեմ էլ անում, չկա այն պրակտիկայում նման բան։ Գնանքներ սուրտ է։ Վերադարձանք արդեն այստեղ եւ համակարգիչներ, ինձ մի հարց է հետաքրքիր, հա Կարլեն, դուք լրատվության, հա, աղբյուրները կամ ինֆորմացիա որտեղից եք ստանում, որ այս վայրում այսինչը տեղի ունենում կամ բացահայտեք այս դեպքը, չէ՞ որ այսպես, հա, վերջերս այդ զինակոչիկների հետ կապված մի տեսակ անհավատալի էր, որ այնտեղ լրագրող էր եղել։ Ուզում եմ հասկանամ, հա, ինֆորմատորներ, հա, սխալ եմ ասում։ Չէ, կան էլ սխալ չեք ձևակերպում, շատ կարևոր է լրագրողի համար տարիների ընթացքում ձևավորել աղբյուրների իր բազան, որոնք կլինեն վստահելի եւ ընդ որում այդ վստահությունը կլինի փոխադարձ, թեև մեր դեպքում մի քիչ այդ գործնվողները ով են, դասական արևմտյան կանոնն է գործում անանուն աղբյուրներով հրապարակումներ չանել, մենք ավելի շատ դրանց հետքերով գնում ենք, ստուգում ենք դրանց ճշմարտացիությունը, թե ոչ, բայց ընդհանուր առմամբ, եթե խոսեմ լրագրողական աղբյուրների մասին, պարտադիր չէ, որ միշտ դրանք լինեն այդ հիերարխիայով ամենաբարձր պաշտոնյաները, որոնցից դու կարող ես ինչ-որ արտահոսք իմանալ, եւ այլն, ճիշտ հակառակը, որպես կան։ Այնտեղ լինում են քարտ ու արուհիներ, պահակներ, վարորդներ եւ այլն, միանգամից դու կարող ես, այո, ինչ-որ ինֆորմացիա ստանալ, հիմնականում ավելի շատ այն լրատվամիջոցները, որոնք
կարող են իրենց այդ ճոխությունը թույլ տալ առանց աղբյուրների տեղեկություններ հրապարակել, եւ որոնց հաստատվելը ճշմարտացիությունը իրենց համար շատ կարեւոր չէ, իրենք այդպիսի աղբյուրներից օգտվում են։ Դա մեզ համար, մեր դեպքում դա ուղղակի ինֆորմացիոն առիթ է։ Ես այս դեպքում ավելի շատ կարևորեի աղբյուրները չբացահայտելու այդ գաղտնիությունը, որ լրագրողները որպես սրբություն պիտի դրան վերաբերեն, որտեղ եթե մարդը քեզ վստահել է ինչ-որ մի բան եւ կարող ես նրա կյանքին, առողջությանը դրանով հարված հասցնել, աշխատանքը կորցնի եւ այլն, այս առումով սկզբունքայնությունը շատ կարեւոր է, բարեբախտաբար օրենքներով էլ, գիտեք, շատ լավ պաշտպանված է լրագրողը, ինչեւ ոչ մի ոստիկան, ԱԱՑ ներկայացուցիչ եւ այլն չի կարող մեզ ստիպել մեր աղբյուրը բացահայտել, ինչեւ չլինի դատարանի որոշում, այն էլ կարող ենք խնդրել դռները փակեն եւ փակնիստում միայն ասենք, թե որտեղից ենք իմացել այդ տեղեկությունը, այն էլ էլի պիտի շատ ծանր հանցագործությունը բացահայտելուն դա նպաստի, որ նոր միայն մեր աղբյուրը բացահայտենք։ Մի խոսքով, հասնեն լավ է որ այդ։ Այո, լավ է, պաշտպանված ենք այս իմաստով օրենքով։ Չէլի հերոստատիտողներ, ովքեր ցանկություն ունեն այս կամ այն լուրը այսպես, հա, հաղորդել կամ լրատվության աղբյուր հանդիսանալ, հանգիստ կարող եք։ Պարտադիր չէ, որ դա հայտնվի եթերում, բայց գոնե այդ ահազանգի հետքերով կգնանք։ Շնորհակալություն, ավելացնելու բան կա, թե սահմանափակվենք այսքանով։ Շնորհակալություն։ Կա մի հարց, որ չտվեցի, հա, դուք եք սովոր հարցեր տալ, այսօր պատասխանողի դերում եք։ Ձեր հաղորդաշարն է, ինձ համար արտասովոր, նաև ընդհանրապես զարմացա, որ հետաքրքրել էի ձեր հաղորդաշարին։ Մեզ հետաքրում են բոլորը, ովքեր որ քիչ թե շատ ակտիվ են եւ հետաքրքիր։ Նաեւ հուսով եմ շատ ձանձրալի չստացվեց հաղորդումը։ Ոչ, շատ հետաքրքիր հաղորդում էր։ Շնորհակալություն։Շնորհակալություն, շատ հետաքրքիր էր, կարծես այսօր մի փոքր ավելի հանգիստ գրաֆիկ ունեք, հա, հանգստյան օր է։ Հանգստյան օր է, այո, բայց ի՞նչ եք անելու։ Միշտ չէ, որ այդպես է, լրագրողը միշտ պիտի սպասի զանգի, SMS-ի։ Մենք քաղաքից դուրս ենք գնալու, հիմա պլանավորում ենք ձեզ ճանապարհելուց հետո միանալու եմ ընկերներիս, ձեզ էլ ամրանն եմ հրավիրում մեր բակում խորոված ուտելու։ Շնորհակալություն, տարել եք ականա։ Ձեզ օրվա լավ, շնորհակալություն, ցտեսություն։ Շնորհակալություն, ցտեսություն։ Բասուր են, պարզվում է անաչար լրագրություն կա Հայաստանում։ Դե եթե ֆինանսավորվում է Միացյալ Նահանգների կողմից, կարծում ես դա անաչար է։ Այնուամենայնիվ միտերից ֆինանսավորվում է ու ասենք Միացյալ Նահանգներին սևացնող նյութ կարող է անել այդ լրատվամիջոցը։ Ոչ։ Դե կարող է դավի։ Ոչ մեկին սևացնող նյութեր ազատության եթերում չենք տեսնում։ Նրանք անկողմնակալ անաչար լուսաբանում են փաստերը։ Ես համաձայն եմ այդ ամենի հետ։ Ձեզ հետ ինչպես միշտ Սուրեն Շահվերդյանն էր եւ Դավիթ Վարդանյանը։ Մնացեք խաղացանք։ Դավիթ, այս պայծառ խոսակցումից հետո եկանք դեպի ծուղակ։ Մեր ազատությունը սահմանափակվեց այսքանով։